ամբողջ միջոցառման հեղինակը իմ Խաչատրյան Արմինեն է իրամտահարացումը ու մեր Արմինեի դասղեկական դասարանն է, տեսնում եք, որ մասնաշենքը շատ հին է, ամբողջ դասարանը ինքը վերանորոգել է, հենց մտադրությամբ, որ դասարանը տարի է, տարումին դասատվել, շատ սիրել եմ իրա, ես ուզենամ, որ Արմինեն մայրիկի հետ ներդրեմ, Շատ
Տիկին Ազատյան, այսօր ձեր դպրոցում տեղի ունեցավ Մարգարին և Տարոնին նվիրված նրանց հիշատակը անմահացնող դասասենյակների բացում։ Դուք տղաներից մեկին, Մարգարին, ինչպես ասացիք, դասավանդել եք, իսկ Տարոնին անձնապես ճանաչել եք։ Ես կխնդրեմ պատմեք նրանց մասին, հերթով տղաների մասին, նրանց մարդ տեսակը, էությունը ինչպիսին էր։ Վստահաբար որպես մանկավարժ դուք կարողացել եք նրանց հոգու խորքը թափանցել։ Գիտեք, այսօր շատ դժվար է առանձնացնել մեր հերոս տղաներին, բայց յուրաքանչյուրի անունը տալուց ինչ-որ դրվագի աչքիդ առաջ գալիս, Տարոնին դաշ չեմ տվել, բայց ինչպես դուք ասեցիք, իր հարազատ կրթօջախներ հաճախ էր լինում այստեղ, մայրիկս էր կապերի մեջ էր դպրոցի հետ, մի առիթով հանդիպեցի ու այս երասկոտ հայացքը շատ սիրուն աչքեր ուներ Տարոնը, այդ երասկոտ հայացքը, տարբերվող հայացքը, որ ոչ բոլորը ունեն, խորը, գնալուց հետո դասավանդող ուսուցիչներից մեկին հարցրեցի, լավ էր սովորում, հիշում եմ աշխարհագրության ուսուցչուհին, ասաց, երբ ուզում էր սովորում էր, ես սիրում եմ այդ տեսակը, որ մարդ պարտադրված չի անում այն ինչ որ պիտի անի, այս դեպքում էլ տեսեք զուգադիպությունը, պարտադրված չի գնացել, պարտադիր զինծառայության չի գնացել Տարոնը, գնացել է հոգու կանչով, սրտի կանչով երևի ավելի շատ, հաճախ լինում է, որ աշակերտներին ասում ենք գլխով դատեք, ուշադրություն մի դարձրեք զգացմունքներին, բայց երևի սխալ եք, ես ինքս էլ չեմ կարողանում, գլխով շարժվում միայն, սիրտս անընդհատ խանգարում է, հիմա էլ այդ խանգարում։ Իսկ Մարգարի մասին հիշելով։ Մարգարը իմ լուր, քայլող, հանրագիտարաններ է դասարանում, անընդհատ մտահոգ, մեկ-մեկ մտածում էի, չշվող է, մեկ-մեկ մտածում էի, բայց հետո դասալսումների ժամանակ բացահայտում էի Մարգարին, իսկ ամենամեծ բացահայտումը երևի ավարտական քննություններն էին, որոնց փայլ ուներ պատրաստվել ու ինքան պատասխանատվություն կար, երբևիցե անգամ այդ, գիտեք, եթե աշակերտը դասը սողորած լինում, շատը չէ ձեռքը տալիս, ասենք դասի ժամանակ, երբ որ հարցնում էին, նստած նայում, ասում էին, երեխեն կարող սովորած չինչ է, կանչում ու զարմանում ու հիանում էին պատասխանից, ամեն անգամ մտածում էին, ինչքան մարդ կարող է համեստ լինել, դրության ժամանակ պատասխանում է, բայց շատ տխուր, լուր, պատմության քննություններ, տոմսեր վերցնում, ձեռք ստրեցի տոմսերի վրա, ասացի մեր Մարգար, մինչև չժպտաս տոմսը չես վերցնել, նորից ձեռքը բերեց, առանց ժպտալու, ասի, դու ինձ գիտես, չէ Մարգար, ես որ ասում եմ, ան մինչև չժպտաս, թեթև, սենց թեք բերանի անկյունով ժպտաց, տոմսը վերցրեց, նայեց տոմսին ու ասաց, ինքեր Ազատյան, կարող եմ առանց պատրաստվելու պատասխանել։ Գիտեք, մի բան ոնց որ ծանրացել ա ներսում ես, անդա հարցնում եմ ուսուցիչներին, երեք պատվան արել եմ Մարգարի անդեմ, կարող ա եղել ա բաներ, որ քննված, չնայած ես այդ տեսակը չեմ, բայց ամեն դեպքում անընդհատ ուզում եմ հիշել, մեր հերոս տղաներից որևէ մեկին նեղացրել եմ, թե չէ։ Հիմա էլ ամեն մանկ խորը սկսելուց ասում եմ,
թողեք ամեն ինչ մի կողմ, եթե երեխան չի կարողանում սովորի, քավլիցի թող սովորի այնքան, չքան կարող է։ Եթե ունացեք, որ մարդան, ի մեր տղաները, մեր աշակերտները լավ մարդան, մենք դրա կարիք շատ ունենք։ Տիկին Ազատյան, Տարոնից եւ Մարգարից բացի դուք նաեւ մեր մյուս հերոսներին եք դասավանդել, կպատմեք նաեւ նրանց մասին։ Շատ դժվար է, առաջ է սկսվում։ Չեմ կարողանում մեկ-մեկ հիշում եմ։ Այսինքն քանիսն էին այդ տղաները։ Ամենաշատը, շատ-շատ էին։ Այսպես որ մեկ-մեկ նկարները տեսնում եմ ու հետ հայացք եմ գցում, ուզում եմ հիշեմ, որտեղ էին նստած, չգիտեմ, ինչ-ինչ մանկություն են ունեցել, կարող է վերևում գրված էր, որ պիտի գնային, բայց նորայրին ուզում եմ առանձնացնել։ 133 դպրոցում իմ վերջին դասվեկականի աշակերտ սա եղել, որպես մաթեմատիկայի ուսուցիչ։ Գիտեք ինչ պիտում էր։ Ես մեկ-մեկ, որ նորայրի անունը տալիս են, անգեղց, ես չգիտեմ, կարող է մի քիչ մանկավարժական խենթությունն է, որ աչքերս փակում եմ նորայրի անունը տալուց, այդ շպիտը ինքը շպտում էր աչքերով։ Նորայրի տխուր ընդհանրապես չեմ ես։ Քիչ չի շարում, իմ 4 դասանից դասավանդել եմ ու դասղեկ էի, ամեն օր, ամեն րոպե շփվում էի։ Չարաճճի շատ խելացի տղա էր, չեմ կարողանում ասեմ էր, անընդհատ էր, որ չեմ պատկերացնում, որ չկարողանում։ Իսկ այսօր այս դասասենյակների բացումով, միջոցառման, կազմակերպմամբ կան ինչ-որ մտքեր, գուցե նաև երթում, որ հիմա եփվում է ձեր մեջ որպես տնօրեն։ Շատ բան է եփվում, ամենակարևորը, որ ամեն օր կարողանամ, որ էլ դասասենյակ չունենամ այսպիսի, թող սրանք լինեն միակը, թող մեր աշակերտները բոլորը հարթ կանաչ ճանապարհով անցնեն։ Մի ժամանակ էր խաղաղություն, բառ այդքան չէի կարող մեջ բերում, երբ որ օրհնում էինք, երբ որ ճանապարհում էինք դեպի կյանք։ Այս տարվա շրջանավարտներին չկարողացա ոչ մի խոսք ասել, միայն ասեցի խաղաղ երգին։ Ուզում եմ, որ միշտ լինեք կողքից, միշտ ձեր մայրերի կողքին։ Ես հենց այնպես չասեցի, ես տղաներ ունեմ, չեմ ուզում պրիզմայի հանցկացնեմ, դժվարանում եմ, ու դրա համար ամենը ուզում եմ խոնարվեմ ու համբուրեմ ես տղաների, մայրերի ձեռքերը, չեմ կարողանում պատկերացնել, որ ոչ մեկի երեխան ոչ մեկից առավելություն չունի, բայց ես դեպքում մեղավորություն ես զգում, մեղավորություն, որ դու կարողանում ես գրկես, մյուսը չի կարողանում։